Շնորհակալություն մեծ արգոփող նախագահ, հարգելի գործընկերներ, այսօր մի քաղաքական ուժ, որի առաջնորդը միակն է Հայաստանի պատմության ղեկավարներից, ով 2002 թվականին Քիվեստում հարցականի տակ է դրել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, առաջարկելով Ադրբեջանի նախագահին փոխանակել Մեղրին ու Արցախը, դրանից ավելի վառ Սուտացնդալություն նախ ընդրում եմ ինձ այստեղ մի պիտակավորեք։ Հարգելի գործընկերներ, ամբողջ ֆրակցիայով ելույթի համար գրանցված է, գգաք ելույթ կունենաք։ Ինչ եք տեղից արձագանքում։ Խնդրում եմ վերականգնել պարոն Ալեքսանյանի ժամանակը եւ ցույց տալ, որպեսզի ինքը ելույթ ունենա եւ տեղից չարձագանքել։ Համեցեք պարոն Ալեքսանյան։ 2002 թվականին Ռոբերտ Քոչարյանը, այո, համաձայնվել է ու առաջարկել է փոխանակել Մեղրին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Պարոն Զաքարյան, ձեզ նախազգուշացում։ 2010 թվականին Ռոբերտ Քոչարյանի ներկայիս ու նաև այն ժամանակ դեռ թիմակիցները քվեարկել են մի օրենքի, որով ըստ Արթուր Ղազինյանի փառահեղ ձևակերպման, որը հնչեց նախորդ պետաիրավական հանձնաժողովի նիստի ժամանակ, եւս խախտել են այս օրենքով սահմանված որոշակի դրույթներ։ Ես նաեւ չեմ խոսում այն մասին, որ Տիկին Գրիգորյանը այստեղից խեղաթյուրելով հնչեցնում է վարչապետի խոսքերը, թե իբր հայտարարվել է, որ Սևլիջի համար կռիվ չենք տալու, այնինչ նշվել է, որ 30% համար պատերազմ չենք սկսելու, որովհետև այդ պատերազմը մեր պատկերացմամբ ողբերգություն է, իսկ ոմանց համար ընդամենը լավ մի վիդեո մատերիալ է, որպեսզի նախընտրական քարոզարշավի տեսահոլովակների ժամանակ բայրակթարից նկարահանված կադրեր ցույց տան, թե ոնց են սպանվում մեր զինվորները։ Պատերազմը ձեզ համար ընդամենը վիդեո արխիվ է, սպանության վիդեո արխիվ է, որից դու կկարողանաք քաղել ող ու դա փորձել դարձնել քաղաքական դիվիդենդ։ Դուք բայրակթարի ամբասադորներն եք Հայաստանում, որովհետև ձեր քաղաքական ուժը նախընտրական քարոզարշավի ժամանակ հայկական հերոստանկերություններով եթերա հերարցակեն թուրքական բայրակթարից նկարահանված կադրեր։ Դուք այդքանից հետո եկել այստեղ մեզ ինչ որ բան եք ուզում ապացուցել, մեզ ինչ որ հայրենասիրության դաս եք ուզում տակ։ Ցեղասպանության մասին են խոսում։ Երի թուրքերի այդ կոալիցիա կազմած ուժը եկել այստեղ ցեղասպանության մասին է խոսում։ Երի թուրքերից միջև բայրակթար, միջև բայրակթարի ամբասադոր, սա ձեր քաղաքական հետագիծն է ու սա դաժված է մնալու ձեզ։ Եղան Մանուկյան, կարծում իսկապես արժի ծափահարել ես ելույթի համար։ Հարգելի գործընկերներ, իրականությունից զատ այլ բան չի ասում ես մարդ։ Չլինելու խնդիրն է դրված։ Մենք ուզում ենք պետություն, պետականություն ունենալ, թե ոչ։ Եվ գիտեք, շատ տմարդի, ուրեմն վարկագից են վարում, տպավորություն են ստեղծում, որ եթե դու կողմ ես Հայաստանի Հանրապետությանը, պետականությանը, ուրեմն դու դեմ ես Ռուսաստանին, դու դեմ ես, չգիտեմ, ինչ որ աշխարհակաղակական միավորմանը։ Ես այսպես եմ ընկալում այդ մարդկանց վարկագիծը։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը սակարկման ենթակա չէ։ Այո, ես ինքս ինձ դասում եմ այն քաղաքացիների շարքին, որոնք գտնում են, որ Ռուսաստանի հետ, ինչպես նաև Արևմուտքի հետ, պետք է պահպանել բարիդրացական հարաբերություններ։ Միակ օգոմանի կողմնորոշումը ճակատագրական կարող է լինել ինչպես մեր պետության, այնպես էլ մեր ժողովրդի համար։ Հետևաբար, Հայաստանի Հանրապետությունը որևէ իշխանություն պարտավոր է վարել հավասարակշռված արտաքին քաղաքականություն, ինչպես Ռուսաստանի հետ, այնպես էլ Արևմուտքի հետ։ Միակ օգոմանի քաղաքականությունը չարիք է լինելու մեր երկրի համար։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է վտանգի տակ դնենք մեր պետականությունը, մեր առանց այդ էլ խոցելի պաշտպանական համակարգը։ Մենք ուղղակի պարտավոր ենք պահպանել, փայփայել մեր պետականությունը։ Այո, ես համաձայն եմ, որ պետք է ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Արևմուտքի Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ապահովել բարիդրացական հարաբերություններ, բայց այս ֆոնի վրա, օգտվելով այն հարմար առիթից չակերտավոր, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է թուլացած վիճակում, Հայաստանի Հանրապետությունը գտնվում է պարտված վիճակում,
փորձ անել վտանգի տակ դնել Հայաստանի Հանրապետության պետականությունը, ես կարծում եմ դավաճանություն է Հայաստանի ու հայ ժողովրդի նկատմամբ։ Հետևաբար ես խորապես համոզված եմ, որ գործող իշխանությունը եւ առհասարակ ինչպիսի քաղաքական վարչակազմ է լինի Հայաստանում, պարտավոր է սրբորեն ապահովել սահմանադրության կարգը, սահմանադրական կարգը, իսկ այսպիսի գործընթացները, երբ որ բաց այդ խոսում է Հայաստանի Հանրապետության պետականությունը կորցնելու, ինքնիշխանության մակարդակը նվազեցնելու եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը զիջելու մասին, ով ուզում է լինել, ինչպիսի քաղաքական ուժեր լինել, ինչպիսի դերակատարել ուզում է լինել, ինչպիսի պարտվերը կատարելիս լինել, ում կողմից էլ այդ պատվերը իջեցված լինի, պետք է համարժեք իրավական գնահատականի արժանանան այդ քաղաքական ուժերն ու քաղաքական անհատները եւ վռնդվեն քաղաքական դաշտից։ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, որպես միջազգային իրավունքի սուբյեկտ պարտավոր ենք պահպանել յուրաքանչյուրս։ Ուստի, սիրելի բարեկամներ, ավարտելով այսօրվա ուղիղ եթերը, մեկ անգամ եւս թույլ տվեք արձանագրել. ձեզանից յուրաքանչյուրից կախված է մեր պետության ապագան, ձեզանից յուրաքանչյուրից կախված է մեր անվտանգությունը, տարածքային ամբողջականության ապահովումը։ Գիտեք, ես մշտապես ասել եմ, Հայաստանի Հանրապետությունում մենք երբեք չենք ստեղծի ինքնիշխան ժողովրդավարական, սոցիալական եւ իրավական պետություն, քանի դեռ չենք ստեղծել արդար հասարակություն, քանի դեռ չենք ստեղծել արդար Հայաստան։ Արդար Հայաստան ասելով ես նկատի չունեմ որևէ կուսակցական կամ քաղաքական սահմանափակ շերտ, ես նկատի ունեմ մեր երկիրը, մեր հասարակությունը, մեր պետությունը։ Արդար հասարակության պայմաններում է միայն հնարավոր ապահովել պետության բնականոն զարգացումը, հասարակության բնականոն զարգացումը։ Երբ որ մեր հասարակությունը տեսնում է, որ հասարակ գրպանահատը պատժվում է, իսկ մեծ ու փոքր շնաձկերը պլստում են քրեական պատասխանատվությունից, հասարակության մեջ արդար հասարակության գաղափարը բռնաբարվում է։ Հետևաբար այս համատեքստում եմ ես ասում, որ օրենքի գերակայությունը, իրավունքի գերակայությունը բոլորի համար պետք է անբեկանելի արժեք լինի, իսկ Հայաստանի Հանրապետության անկախությունը, պետականությունը վտանգի տակ դնող կամ կասկածի տակ դնող որևէ քաղաքական ուժ կամ անհատ պետք է ուղղակի վռնդվի Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտից եւ պատասխանատվության ենթարկվի իր հակապետական գործունեության համար։ Այստեղ որևէ կասկած եւ կոմպրոմիս չի կարող լինել։ Ավարտելով այսօրվա ուրեմն ուղիղ եթերը, սիրելի բարեկամներ, թույլ տվեք մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել ձեզանից, խնդրում եմ մեկ անգամ եւս տարածել տեսանյութը։ Առաջիկա 1-2 օրերի ընթացքում ես խոսել եմ, ինչպես արդեն նշեցի, մի կարևոր հանգամանքի մասին՝ տեղական ինքնակառավարման մարմիններում նախկին իշխանությունների օրոք տեղական ինքնակառավարման համակարգը ուղղակիորեն ապականած, ասպատակած, խաթարած, կործանած, անձանց վերականգնելու մասին եւ մարդկանց հուսալեկության ու հուսահատության մասին։ Հարգանք տերս ձեզ, շնորհակալ եմ ուշադրության համար, միշտ օր հանդիպում, լավ եղեք, ամենայն բարի։